Գյուրեղյան, ամեն դեպքում ես գնահատականն էի հաշտում, իրավական մասով չեմ հաշտում, երկու միջնորդագիր է ուղարկվել Սեյրան Օհանյանի եւ Արծվիկ Մինասյանի մասով։ Դուք սա ինչպես եք գնահատում այս process-ը, նախկին գործով օրինակ պարոն Օհանյանը ասում էր, որ այս ամբողջը քաղաքական այդ հետապնդումների համատեքստում է տեղավորում, այստեղ էլ նույն երանգների մասին դուք կխոսեք։ Իսկապես սա նույն երանգների մասին է, նույն երանգներն են, իրենք իրենց շոուն, քաղաքական շոուն շարունակում են, իրենք հանրության առաջ հրամցնում են թեմաներ, որոնց շուրջ կգնան հանրության քննարկումներ, իրենք ելույթներ կունենան եւ հանրության ուշադրությունը կշեղեն շատ կարևոր հիմնահարցերից, որ այսօր մեր որպես մարտահրավեր մեր երկրի առաջ կանգնած է։ Բայց Սևանի առանձնատան մասին է խոսքը, որը ըստ դատախազության մեղադրանքի բնապահպանության նախարար եղած ժամանակ Արծվիկ Մինասյանը թույլ է տվել Սեյրան Օհանյանին կառուցել այդ ինչի մասն է Նիկոլ Փաշինյանը երբ որ ընդդիմադիրներին համբալ էր անվանում։ Այդ օրը հարցնում էր։ Ասում էր թե դու ինչ իրավունք ունես Սևանում դա չէ։ Ուրեմն անկեղծ ասած ես միջնորդագիրը ամբողջությամբ չեմ կարդացել, բայց այն կտորը, որ ոչ թե Արծվիկ Մինասյանը համաձայնություն է տվել, մեղադրվում է Արծվիկ Մինասյանը չտեսնելու, չարձագանքելու, դա չֆիքսելու համար։ Այսինքն ոչ թե նա համաձայնություն է տվել եւ համաձայնել է, որ այդտեղ պետք է կառուցվի, այլ Արծվիկ Մինասյանին ասում են ինքը չի տեսել այդ անթույլատրելիությունը։ Հասկանում եք, այդ ուրիշ բան է, դա լրիվ ուրիշ բան է, հասկանում եք, այսինքն խոսքը ոչ թե վերաբերվում է Արծվիկ Մինասյանի անօրեն թույլտվության մասին, այլ խոսքը վերաբերվում է իր կողմից անփութության մասին, որ չի տեսել, այդ էր ընդհանրապես։ Իսկ այն, որ դա շոու է, ես համոզված եմ։ Գիտեք, մի հատ եկեք փորձենք հաշվել, քանի նման գործեր են հանրության առաջ նետվել, քանի նման գործեր են տարիներով քննվում ու դեռևս ոչ մեկը, քանիսն է դրանցից ի վերջո ավարտուն տեսքի հասել։ Պարզապես խոսում եմ։ Սեյրան Օհանյանը դղյակ ունի Սևանի։ Գիտեք ինչ, ես ոչ գիտեմ, ոչ գնացեք իրեն հարցրեք, ոչ եղել եմ, ոչ գիտեմ եւ ես էլի եմ կրկնում։ Ես միջնորդագրի մասին հիմա չեմ էլ ուզում խոսել, որովհետեւ ես չեմ կարդացել ինֆորմացիան, հասկանում եք։ Եկեք այդ թեման անենք, հակառակ impeachment-ին հիմա ստորագրում եք, չեք ստորագրում։ Գիտեք, շատ հստակ հայերենով ընթերնելի, հասկանալի, ինձ թվում է ընկալելի հայերենով գրված է, որ Հայաստան խմբակցությունը կլրացնի 28 պակասող ստորագրությունը, դրանից ավելին, թուղթը բերվի չէ նախաձեռնողի կողմից։ Հասկանում եք, եկեք բառախաղի չանցնենք։ Հայաստան խմբակցությունը հստակ ձևակերպել է, որ կլրացնի պակաս 28 ստորագրությունը, երբ որ նախաձեռնողի խումբը կգա կմոտենա մեզ, մեր պակաս 28 ստորագրությունը մենք կտանք, էլի եք ուրեմն եկեք ամեն մեկս ինչպես ենք ընկալում, միարժեքորեն գրված է 28 պակասող ստորագրությունը կտրվի մեր խմբակցություն, դրանից ավել էլ ինչ եք ուզում։ Ես սրանից հասկանում եմ, որ մինչև 8-ը չլինի, Հայաստան խմբակցությունը չի միանա, ճիշտ եմ Ուրեմն հասկանում։ մինչև նախաձեռնությունը, այս նախաձեռնողը մեզ չմոտենա իր փաստաթղթով, ընդհանրապես ստորագրություն չի լինի։ Տիկին Գյուրեղյան, դուք վերջին հարց ու պատասխանի ընթացքում տեղ ունեցած միջադեպի եւ այս քրեական գործերի միջև որևէ կապ տեսնում եք։ Ուղիղ եւ անմիջական կապ է, հենց այդ օրը բոլորս հիշում ենք Նիկոլ Փաշինյանի հիստերիկ պահվածքը, իր այդ վարքագիծը եւ այնտեղ համբալից բացի նաեւ սպառնալիքներ, այ դուք կտեսնեք, դուք պետք է հայտնվեք այստեղ եւ բնականաբար հրահանգ է իջել, որ անպայման պետք է գործ հարուցելու գործը սկսել։ Այսինքն հանրությանը ներկայացնել, որ նման գործ կա։ Հիմա այդ գործը սկսվելու է, չի սկսվելու, ինչպես են միջնորդագիրը ներկայացվել, չէ՞, բայց ես ինչքան գիտեմ, նույնիսկ այստեղ ուղղակի նոր գործը բացելու մասին է խոսքը։ Գործը վաղուց հարուցված էր, այսինքն նոր քրեական գործ չի։ Այս ընթացքում դուք տեղեկություններ ունեք պարապարին։ Էլի դուք բերում եք միջնորդագրին, ես ասում եմ, ես միջնորդագիրը մասնակցելու եք քննարկմանը, որ կան խմբակցության որոշումը կլինի
նիստը կլինի կտեսնեք։ Եկեք Չէ, նկատում եմ այդ հարցով Էլի եմ կրկնում, կլինի նիստը, կլինի խմբակցության որոշումը, դուք բոլորը ինձնից շուտ կտեսնեք Գյուրելյան, դուք բացառում եք, որ պարոն Օհանյանը պաշտպանության նախարարի պաշտոնը զբաղեցրած տարիներին կարող էր չարաշահման։ Գիտեք, ես հասկանում եմ ձեր հարցի, այսպես, ես ոչ չեք հասկանում։ Արդեն ասեցիք, ինչի բառի 2/3-ը երբ որ նախադասության ասում եք, երբ որ 2/3-ը Ինչու թույլ չեք տալիս, որ դիտողն էլ լսի հարցը։ Ասեք, լավ։ Դուք բացառում եք, որ պարոն Օհանյանը պաշտոնական դիրքի չարաշահման կարող էր Սևանում շքեղ խամարանոց կառուցել։ Գիտեք ինչ, ես ընդհանրապես որևէ մեկի կողմից պաշտոնի չարաշահմամբ որևէ ամարանոց կամ կառույց կառուցելու մասին ոչինչ չեմ կարող բացառել։ Ընդհանրապես որևէ մեկի ընդհանրապես դա լինես դու նույն հաջողությամբ ես չեմ բացառում, որ դու հիմա ինչ որ մեկի իրանգով եկել ես ինձ հարց ես տալիս։ Դա նորմալ բան է։ Հասկանում եք, չհրահանգելը, այսինքն ողջամիտ կասկած ունենալը նորմալ բան է, ողջամիտ կասկած ունենալը, ձեր մոտ նման ողջամիտ կասկած կա, իմ մոտ նման ողջամիտ կասկած չկա։ Դուք ապօրինի որևէ բան այդ process-ում համարում եք, որ Ես համարում եմ ապօրինի այն բանը, որ իրենց շոուն շարունակելու համար ազգային ժողով նման միջնորդագիր են բերել։ Տիկին Գյուլենյան պատրում եմ խմբակցությունը որպես վարչապետի տեխնացու առաջադրել է Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանի տեխնացումը, խնդրեմ ձեր մեկնաբանը։ Գիտեք ինչ, այստեղ նախաձեռնությունը պատիվ ունեմ խմբակցությանն է, իրենք քաղաքական պատասխանատվություն են կրում այդ գործընթացը սկսելու, նման այդ տեխնացուին առաջ քաշելու։ Մենք որպես իրար հետ համագործակցող ընդդիմադիր ուժեր, մենք ամեն ինչ միասին պետք է անենք, որպեսզի հնարավորության դեպքում օր առաջ ազատվենք այս ազգադահ պետականական իշխանություններից եւ առավելևս վարչապետից։ Այնպես որ պատասխանատվությունը նախաձեռնող կողմինն է, պատիվ ունեն, մենք խոստացել ենք, որ իրենց կաջակցենք այդ գործընթացը առաջ տանելու, որովհետեւ մեկ ընդհանուր նպատակի է ծառայում՝ ազատել երկիրը այս ազգադահ դավաճան պետականական վարչապետից ու իր թիմից։ Նիկոլ Փաշինյանը ըստ էության քաստինգ է հայտարարել եկեղեցու շուրջը այս խնդիրները հանգուցալուծելու, մեյլեր գրել, որ մարդիկ ովքեր համապատասխանում են որոշակի չափորոշիչների, դիմեն հասկանան, թե ինչպես է կաթողիկոսին հեռացնելու վեհարանից, ընդհանրապես այս օրերի զարգացումները, ձեզ ինչի մասին։ Ընդհանրապես այս օրերի զարգացումը խոսում է միայն մի բանի մասին, որ Նիկոլ Փաշինյանը, այսպես ասած, ձեռքը գցում է փրփուրներից, նա ինքը շատ լավ գիտի հանրության կարծիքը իր վարչապետության, իր իշխանության վերարտադրման եւ ավելի շուտ շատ լավ գիտի, թե իր խոստումները չկատարելու դեպքում ինքը ում առաջ ինչ պատասխանատվություն է կրելու եւ դրա համար ինքը հնարավորություն պետք է ունեն իրեն բերողների առաջ։ Ովքեր են նրանք։ Այդ ինքը գիտի։ Դաշնակցությունը չընտրեց։ Այդ ինքը շատ լավ գիտի։ 18 թվին դաշնակցությունը չօգնեց Նիկոլ Փաշինյանին վարչապետ դառնա։ Բայց Նիկոլ Փաշինյանին վարչապետ չբերեց դաշնակցությունը։ Բայց Դաշնակցությունը գնաց հանրության պահանջը կատարելուն, այնպես որ դրանք բոլորովին տարբեր բաներ են։ Դաշնակցությունը հիմա ասի ինչու է Նիկոլ Փաշինյանը եկեղեցու դեմ դուրս եկել, Ինչի՞ որտեղ դաշնակցության աջակցությամբ Նիկոլ Փաշինյանը վարչապետ դարձավ։ Գիտեք ինչ, դաշնակցությունը կատարեց հանրության փողոցում արդեն հենց այդ օրը հայտնված այդ բազմահազար հայության պահանջը, որպեսզի քաղաքացիական հրահրումներ չլինեն, ինչ այսօր անում է Նիկոլ Փաշինյան իր այդ նման ելույթներով։